Numai Iarchilă. Ah, այս քաղի աղջիկները կոնշտատում են աշխատում, պաբետանները գլխին տնկած կավալերին սպասում։ Մահանա եղավ գնամ թերած, մեկ էլ տեսավ ուգուլը ֆրած, կավալերի թևն ընկած Երևանի աղջիկները։ Ասում են լավ լավ խաղերը, ջոկում տղեր անց լավերը, արմում ոտնում են ջորերը, լեննականի աղջիկները։ Լված կարած հակած կապատ, ժամացույցն էլ թևին կապատ, մեկին սիրած, մեկին խապատ, կիրովականի աղջիկները։ Ասում են լավ լավ խաղերը, ջոկում տղեր անց լավերը, արնում ոտնում են բաղերը, իշպյածինի աղջիկները։ Չնայելով լավն ու կեշին, աչքեն տրել ծանրը դեշին, դիմում են տվել գյումուշին, ապարանի աղջիկները։ Վաղջ լեք ձեր ծավացանը։